Ապրիլի 22-ին աշխարհը նշում է Երկիր մոլորակի օրը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բնապահպանության բաժնի աշխատակիցներն օրը խորհրդանշական էին դարձրել այցելելով Սյունիք բնակավայրի միջնակարգ դպրոց, որտեղ աշակերտներին ներկայացրին կապույտ մոլորակի պահպանության կարևորությունը։ ԶԲՄԿ-ի կայուն զարգացումը ի դեմս բնապահպանության բաժնի իրազեկման դասընթացներ է նախատեսել դպրոցական տարիքի երեխաների համար, շեշտելով հենց երկիր մոլորակի միջազգային օրը, քանի որ մենք շատ ենք կարևորում, որ հենց դպրոցական տարիքից երեխաների մեջ սերմանվի սերը դեպի բնություն և դեպի շրջակա միջավայր։ Ընկերության ազդակիր համայնքներում, ազդակիր համայնքների դպրոցներում իրականացնելու ենք նմանատիպ միջոցառումներ, շեշտը դնելով հենց երկիր մոլորակի վրա։ Ընկերությունը բազմիցս է բնապահպանական ակցիաներին մասնակից դարձրել ազդակիր համայնքների երեխաներին։ Բնության պահպանությանը միտված դասընթացին առաջինը մասնակցել են Արծվանիկի միջնակարգ դպրոցի սաները։ Շատ հետաքրքրված են երեխաները, նույնիսկ այդ հարցադրումների ժամանակ իրենք ակտիվ մասնակցում են և պատասխանում են, և ուրախալի է այդ փաստը, որ երեխաներին հետաքրքրում է մեր շրջակա միջավայրը, երկիր մոլորակը, այս թեման իրենց համար էլ է կարևոր։ Աշակերտները հետաքրքրված էին թե օրվա թեմայով, թե մարզի խոշորագույն արդյունաբերական ձեռնարկության գործունեությամբ։ Ասեմ ձեզ, որ այս նկարը պատահական չէ ընտրված։ Որոշակի բաներ չգիտեի և նոր գիտելիքներ ձեռք բերեցի։ Այս դասընթացը իրականում շատ օգուտ կարևորություն ունեցավ իմ կյանքում, քանի որ էլ ավելի հասկացանք ինչքան կարևոր է ընդհանրապես երկիր մոլորակը մեր համար ու ինչ կարևոր դեր ունի ինքը մեր կյանքում ու ընդհանրապես չպետք է իրեն աղտոտենք, պահենք և չվնասենք։ Դասընթացի վիկտորինայի հատվածը վերածվեց բուռն քննարկման։ 6-ից 9-րդ դասարանցիները իրար հերթ չտալով ներկայացնում էին բնությունն աղտոտող գործոններն ու իրենց շրջապատը մաքուր պահելուն միտված քայլերը։ Մեզ դպրոցում հաճախ են սովորեցնում, թե ինչքան կարևոր է պահպանել բնությունը, և այսօր մեզ նույնպես ներկայացրին, թե մարդը ինչ կարևոր քայլ կարող է անել բնության մեջ։ Բնությունը չպետք է աղտոտեն, ևս մեկ անգամ էլ եկան և հիշեցրին, որ բնությունը պահել մաքուր, բնությունը ամենակարևոր մասնիկներից մեկն է մեր կյանքում։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի աշխատակիցները դասընթացի մասնակիցներին էկոպայուսակներ, Սյունիքի միջնակարգ դպրոցին գլոբուս նվիրեցին։ Բնության պահպանությանը միտված տեղեկատվական արշավները շարունակվելու են։ Ձեռնարկության աշխատակիցները օրերս այցելելու են մի շարք բնակավայրերի դպրոցներ, իսկ տարվա ընթացքում ծրագրում են նմանատիպ ակցիաներ անցկացնել բոլոր ազդակիր բնակավայրերում։